Այսօր ինտերնետը շատ վտանգավոր տիրույթ է, իհարկե ինքը շատ լավն է, ինքը խոսքի ազատության համար ինչ-որ աննկարագրելի հնարավորություններ է ստեղծում, բայց շատ դեպքերում մարդիկ չեն գիտակցում, թե ինչ խնդիրների կարող են հասնել։ Մարդ մտնում է ինտերնետ, սկսում է այստեղ-ընտեղ գրանցվել, այստեղ-ընտեղ ինչ-որ բաներ գրել եւ այլն, մինչև հարմարվում է, մինչև սովորում է, հասկանում է ստեղ ինչ է, ոնց է, ինքը հասցնում է ահռելի քանակի հետքեր թողել ամբողջ աշխարհով մեկ, որովհետև մարդիկ էլ չեն ֆիքսում գիտակցության մեջ, որ եթե դու մտար Facebook, դու ոչ միայն Հայաստանում ես գտնվում, այլ նաև ԱՄՆ-ում են սերվերները գտնվում, հա, ճանապարհին էլ ես անցնում ա ինչ-որ տարբեր տեղերով սիգնալը, եթե մտար Ատնակլասնիկի Ռուսաստանում ես նաև գտնվում զուգահեռ եւ այլն եւ այլն։ Դա բերում է նրան, որ մի քանի խնդիր է առաջացնում անհատական ինչ-որ տվյալների հետ կապված, հա, որ նորմալ կյանքում մենք քիչ թե շատ մեր ոնց որ ասած անձնական տեղեկատվության անձեռնը մեր խելիությունը պաշտպանում ենք։ Օրինակ մենք խնդրում ենք, որ մեր հեռախոսի համարը բոլորին չասենք, կամ մենք կարող ենք ինչ-որ երկրորդ համար ունենալ միայն ընտանիքի համար եւ ընկերների համար եւ այլն։ Ցանցում սա բավականին լուրջ պրոբլեմներ է առաջացնում։ Մարդ օրինակ բլոգ է վարում, կոնկրետ մի քանի ծանոթների հետ է եղել, ինքը վարում է բլոգ, գրում է իր մոտիկ ընկերների համար, բայց չի հասկանում, որ դա նույնն է, ինչ որ կանգնես Հանրապետության հրապարակի մեջտեղը եւ բարձրաձայն գոռաս։ Օրինակ, լինում է մարդ գրում է ինչ-որ բաներ, հետո մեկ էլ իմանում է, որ իրա տատիկը կամ մայրիկը մեկ էլ կարդացել է ու դա տունը սկանդալ առաջացնում, որտեղ ինքը չէր մտածում, որ կարող է այդպես լինել։ Ավելի վատ տարբերակ կարող է լինի, ինչ որ Google-ը գալիս կամ Yandex-ը կամ Yahoo-ն գալիս, այդ իրա գրառումները տանում է իրա մոտ, եւ մեկ էլ կարող է 3 տարի հետո մարդու գրառումները ինչ որ մեկը գտնի, ընդ որում շատ հաճախ լինում է այնպես, որ մարդ գրել է ինչ որ մի օր, հետո էլ գրառման մասին մոռացել է, ավելին ասեմ իրա կարծիքը փոխել է լրիվ հակառակի, բայց քթել են, ինչ որ մեկը քթել է, դա տարիներ անց կարող է սկանդալի բերի, որովհետև մեկ էլ պարտվում է, որ այս մարդը այսինչ հարցի շուրջ ունեցել է լրիվ հակառակ կարծիք, գրել է դա ինտերնետում, մոռացել է, իսկ դա մնացել է ինտերնետում։ Ու նույնիսկ եթե դու դա գիտես, որ կարող է Google-ը տանի եւ այլն եւ այլն, եւ ինչ որ պահ հետո ջնջում ես, պրոբլեմն էլ անում է, որ այսօր ցանցը շատ ավելի կապակցված է, քան կարելի է պատկերացնել, այսինքն յուրաքանչյուր գրառում ցանցում հայտնվում է միանգամից մի քանի տեղ եւ այնտեղ մնում է, հա, կան նույն Google-ը կամ Yandex-ը ունեն օրինակ բլոգային փնտրող համակարգեր, որոնք իրենց մոտ պահեստավորում են ձեր գրառումը, այսինքն դուք ջնջում եք դա կամ փոխում եք, օրինակ ինչ որ գրել եք, որ այսինչը խոշոր եղջերավոր է, հետո որոշեցիք, որ այդքան էլ խոշոր չի եւ հանում եք այդ, հա, բայց Google-ում դա մնացել է, այսինքն մարդ մտմը տեսնա, հա, իր մասին այսինչ բաներ գրել այսինչ մարդը։ Սա իրականում միշտ պետք է հաշվի առնել, առավել եւս որ հետքերը ջնջել չի լինի, այսինքն եթե հանցագործը գալիս է, հետո իր մատնահետքերը ջնջում գնում է ինտերնետում, դա գրեթե անհնարին է, որովհետեւ միշտ հայտնվում է ինչ որ մի համակարգ, որը հասցրել է դա տանը իր մոտ եւ համոզեքել չի ջնջի, որովհետեւ ինքը այդտեղ արխիվացնում է, հա, օրինակ գոյություն ունի archive.org, որը այդ մարդիկ որոշել են ինտերնետը արխիվացնել, որովհետև կայքեր կան, որ այսօր կան, վաղ չկան, կամ տեսքը փոխվում է, եւ այնտեղ ժամանակ առ ժամանակ տարբեր կայքերի վրա իրենք գալիս նկարում են այդ կայքը եւ պահում են։ Կարող է հենց այդ ամենաան նկարագրելի վատ պահը, որը դուք ուզում եք ջնջեք, այդ archive.org-ը եկել եւ պահել է իր մոտ, հա, ու չես կարող ջնջել, ոնց որ թանգարանում պահած այդ քո վատ արարքը։ Ուրիշ հարց, որ շատ դեպքերում դուք կարող եք հետևել ձեր գրածներին, հա, եւ այն ինչ որ համարում եք, որ պետքա բոլորը չտեսնեն, փակ գրեք, բայց այստեղ էլ է առաջանում խնդիր, սկսած նրանից, որ շատ պարզ դուք նամակագրություն եք օրինակ Facebook-ով անում,
Այդ նամակը մնում է Facebook-ի մոտ, նույնիսկ եթե դուք ջնջում եք։ Եվ օրերից մի օր դա կարող է կարդալ ինչ-որ ԱՄՆ-ում նստած գաղտնի գործակալ։ Բայց ավելի վատ, ճանապարհին կարող են կարդալ ուրիշները, օրինակ տենց այս վերջերս դատավարություն եղավ Ռուսաստանում, եւ որպես վկայություն նաեւ ուրեմն մեղադրող կողմը փորձում էր Facebook-յան գրառումները հայթայտել այդ մարդու, Facebook-ը պաշտոնապես մերժեց։ Բայց մի քանի օր հետո դատարանում էր գրառումները հայտնվեցին, FSB-ն ճանապարհին բռնացրել էր այդ գրանցել էր գրառումները, եւ նույնիսկ եթե Facebook-ը չտա ուրիշին դեր գրառումները, ճանապարհին ընկեր մայորներ կան, որոնք կարող են դա հասցնեն կարդան։ Իսկ նույնն են շատ ավելի տխուր բաներ, օրինակ Ռուսաստանում մարդիկ օպերատորներից մեկի կայքի վրայից ուղարկում էին SMS-ներ։ Այսինքն կայքի վրա ես դու քո համարը գրում ես, մտնում ես, մեզ մոտ էլ կա օպերատորների մոտ է ծառայությունը, դու կարող ես որ արագ հավաքես եւ այլն կայքից հավաքես SMS-ը, ստացողը տեսնում է թե ով է ուղարկել, իր համարը ճիշտ ֆիքսվում։ Էնպես էր ստացվել, որ այդ օպերատորը կայքի վրա ամեն SMS-ի համար ժամանակավոր edge էր ստեղծվում, դու գրում էր, այդ գնում էր։ Եվ իրենք կայքը սխալ էին կարգավորել, եւ այնպես էր ստացվել, որ Yandex-ի ռոբոտը, որը մտնում է կայքը եւ նայում է ինչ կա, եւ տանում է Yandex-ում պահեստավորում, մտել էր եւ այդ մի թե երկու ամսվա գրված SMS-ները ամբողջությամբ տարել էր Yandex։ Եվ երկու օր շարունակ մարդիկ Yandex-ում կարող էին փնտրել եւ գտնել, թե ինչ է գրել այս ինչ մարդը իր համարից եւ ում։ Մարդը մտկով էլ չէր անցնում, որ այդ SMS-ը, որ ինքը ուղարկելա, կարող է մեկ ամիս հետո ամբողջ ցանցով տարածվի։ Կամ մարդիկ ICQ-ով, այտենց հին մի սերվիս կար, Skype-ի նման, եթե շատեր կարող չհիշեն, բայց առ այսօր աշխատում է, ICQ-ով ուղարկում էին իրար ֆայլեր, լուսանկարներ։ Այսինքն ենթադրում եմ, որ դա արվում է երկու մարդու միջև, ֆայլը ուղարկում է եւ վերջ։ Բայց իրականում պարզվեց, որ ֆայլը ընթացքում պահպանվում էր Mail.ru-ի, որտեվ ICQ-ն իր Mail.ru-ին է պատկանում, սերվերների վրա։ Եվ ինչ որ մի պահի, ինչ որ ձևով ստացվեց այնպես, որ մոտ 3 գիգաբայթ այդ նկարների ինչ որ մեկը կոտրեց եւ դրեց ցանցում բաց։ Մինչեւ հիմա բաց է, կարող եք տորենտներից քաշել այդ։ Դուք նույնիսկ երևի մոտավորապես, որ աշխատացնեք ձեր ֆանտազիան, կպատկերացնեք, թե ինչ լուսանկարներ են մարդիկ իրանց իրար ուղարկում, հաշվի առնելով, որ իրանք ենթադրում են, որ ես եմ ու ինքը, էլ մեր մեջ ուրիշ մարդ չկա, հա։ Ու հիմա ամբողջ ինտերնետը նստած քաշում է, դա, ու հա, հատ նայում է։ Այսպեսի բաներ հաճախ չեն լինում, բայց իրանք լինում են։ Եվ երբեք չգիտես, թե ում հետ կարող է լինի։ Թվում է, թե մենակ կարող է ինչ-որ Mail.ru-ի հետ լինի, որը բավականին այնտեղ հաճախ է այնտեղ սկանդալային բաների մեջ ընկնում, բայց ամենանես պրոֆեսիոնալ համակարգը, որ օրինակ LinkedIn-ն է, որը պրոֆեսիոնալների համար ցանց է, այնտեղ էլ իրանք ամբողջ տվյալների մի մասը գաղտնաբարերի օգտատերերի, մեկ էլ հակերները կոտրել, դրել էին ցանց։ Այդ նշանակում, որ ինչ-որ մեկը կարող էր վերցնել, քաշել, բացել ձեր գաղտնաբարը եւ մտնել ձեր բանի մեջ, պրոֆիլի մեջ։ Այսինքն հարցը դառնում է, որ մարդիկ պետք է միշտ գիտակցեն, որ առաջինը յուրաքանչյուր գրառում միանգամից մի քանի տեղ հետք է թողում եւ երբեք դու վստահ չես կարող լինել, որ դա կհեռացվի նույնիսկ տարիներ հետո։ Եվ երկրորդն էլ այն է, որ նույնիսկ ամենագաղտնի խոսակցությունները ցանցում իրանք ոչ միայն հասանելի են առնվազն մեկ ընկեր մայորի, որը կամ ԱՄՆ-ում կամ Ռուսաստանում, այս մեկ-մեկ մի քանի ընկեր մայոր են ճանապարհին կարդում, այլ դա մեկ էլ կարող անսպասելիորեն հասանելի դառնա բոլորին։ Միշտ պետք է հաշվի առնել, որ ցանցը դա շատ ավելի բաց տեղ է, քան Հանրապետության հրապարակը։ Գոնե Հանրապետության հրապարակի մեջտեղ եթե կանգնես գորգռաս, այդ պահը կանցնի կգնա, իսկ ցանցում եթե մի բան հանկարծ դուրս պրծավ, հույս չունենաս, որ դա անհետանա։